Բարո ձեզ, եթերում ինտերակտիվն է։ Թվային իրականությունը վիզուալ եւ օնլայն ռեժիմում։ Մի խոսքով ամեն ինչ վիրտուալ աշխարհի իրական խնդիրների մասին։ Այսօր ինտերակտիվը ներկայացնում է։ Իրական կյանքի վիրտուալ պահանջները նա նույնիսկ Adnaklassnikum եւ Facebook-ում չկա։ Նախկինում համացանցում միայն կեղծանուններն էին, հիմա դու իրական ես, եթե կաս վիրտուալում։ Ամուսնությունից միջև ապահարձան, համախոհներից միջև համերկրացիներ, ամեն ինչ սոցիալական ցանցերում է։ Վճարել թե չվճարել համակարգչային ծրագրերի համար, դարի գլոբալ երկընտրանքը Linux թե Microsoft, մասնագետները կհասկանան, անտեղյակները կիմանան։ Տեղամարդիկ իսկական տեղամարդիկ են, իսկական կարիք են։ Ինչպես միշտ բլոգ տեսություն, ինդուստրիալ լուրեր և ամենա YouTube, ռուսական 40-ամյա վաղեմության վիդեոն դարձել է ամերիկյան բեսթսելեր։ Այսօր ինտերնետը ամոթ է խոստովանել, բայց շատ-շատերի համար նույնացում է սոցիալական ցանցերի հետ։ Facebook-ը, Adnaklassnikin, Vkontakte-ն այսօր դարձել են 21-րդ դարի շփման, ծանոթության, անգամ ամուսնության ու կրիվների հիմնական պատճառ ու միջոց։ Ավելին, ուսումնասիրությունները ցույց են տվել, որ մարդիկ ավելի շատ իրար հետ հաղորդակցում են ոչ թե իմեյլների, այլ հենց սոցիալական ցանցերի միջոցով։ ԱՊՀ երկրներում սոցցանցերից ամենահայտնին թերևս Adnaklassnikն է։ Սա ռուսների պատասխանն է ամերիկյան Facebook-ին։ Հայերն էլ որոշեցին ետ չմնալ, երկուսից էլ ու ստեղծեցին հայկական և հայեցի շփման նոր պլատֆորմ։ Ի վերջո կարևոր չէ թե որ կայքով, կարևոր է թե ինչպես ապրել այդ աշխարհում, ինչպես կռվել ու ասենք ամուսնանալ։ Ինտերակտիվ ուսումնասիրությունը։ Ինչպես ծանոթանալ, ընկերանալ կամ ամուսնանալ առանց տնից դուրս գալու։ Սոցիալական ցանցերն այս խնդրի լավագույն լուծումն են։ Adnaklassnik-ի ռուն ամենահայտնի սոցիալական կայքն է ամբողջ ԱՊՀ-ում։ Հենց այս կայքի շնորհիվ շատ հայ երիտասարդներ բացահայտեցին իրենց և վիրտուալ աշխարհը։ Ոնց ես, ոչ ես, ինչ ես արել, ինչ ես արել։ Ամենուրը ասենք ինչ արելա, չի արել, պատմում է, էլի որ ոնց ցանցել ես հիմա։ 80% այցելում են Adnaklassnik կայքը ինտերնետով մտնել։ 20%-ը գալիս է ստուգելու իրենց մեյլերը և ուրիշ մեսենջերները իրար հետ խոսում են։ Երիտասարդներն այստեղ նստում են ժամերով, իրենց հետ բերելով իրենց իսկ կենցաղի բարդույթները, խանդի ու սիրո ստերեոտիպային դրսևորումները։ Մնգերն ա գրել սաղ աշխարհը կուզակերում, հա։ Դե սկզբում ասեն շփվում, եթե երևում ա որ զարգացած արտաքինը խաչելի ա շփվում, բայց ինձ որ ասեմ լուրջը ընկալում ոչ։ Աղջիկն ու տղան օր ու գիշեր ինտերնետում շփվելու համար բազմաթիվ քարտեր սպառեցին, մինչև ամուսնացան։ Առաջին հայացքից անիմաստ ժամավաճառությունը սոցիալական ցանցի ընտանիքի սկիզբ դրեց։ Գումում է, որ լուրջ մարդու հետ լուրջ մտադրությամբ ես խոսում, բայց ասենք Կայքի վարկադիշն այնքան բարձրացավ, որ նոր գրանցվողներին հայտնեցին, հաճույքն արդեն փողարժ է։ Ժամանակին Adnaklassnikin մենաշնորային դիրքում էր, բայց այսօր այն իր վարկանիշով զիջում է սոցիալական շատ այլ կայքերի։ Ինքը նախ եւ առաջ կարող է ձեռք բերել ընկերներ, նամակագրության մեջ մտնել ընկերների հետ, նաեւ գրել ընկերների պատին, հա, այսպես wall հասկացությանը, խնդրեմ, սա իմ պատն է, որտեղ իմ ընկերները գրել են որոշ բաներ, բնականաբար ուղարկել նվերներ։ Պատը, ինչպես նաև նվերները, վիրտուալ են, վիրտուալ ընկերների հետ կարելի է հաղորդակցվել նախընտրելի երաժշտության ներքո։ Յուրաքանչյուր օգտվող կարող է իր սեփական տրեքները ներբեռնել Highland-ի մեջ եւ ուրիշները այդ տրեքները կարող են սարքել playlist եւ տեղակայել իրենց անձնական էջերին։ Նոր սերնդի հայկական սոցիալական այս ցանցը հասավ ցանկացած կայքի համար երազելի նշաձողին։ Այսօր արդեն Highland-ում զրուցում օրագրեր են պահում ու քննարկումներ անում 85,000 ակտիվ օգտվողներ։ Այստեղ ամեն օր գրանցվում է 400-ից 450 նոր մասնակից։ Մենք ունենք կենտրոնական ֆորում հասկացություն, որը չկա ոչ մի այլ սոցիալական ցանցում։ Սա բավականին հետաքրքիր է, ինչու ենք մենք սա արել, որովհետև հայերը սիրում են ֆորումում շփվել,
բավականին ակտիվ է քաղաքական ուղղվածության թեմաները պարս ակնհայտ պատճառներով, հիմնականում թուրք-հայկական հարաբերությունների կտրվածքում եւ լույսի ներքո, եւ միշտ որպես կանոն ակտիվ են լինում անձնական հարաբերությունների մասին տոպիկները, այսինքն սեր, աղջիկ տղա հարաբերություններ, որտեղ ծանոթանալ, երբ. Քաղաքականության ու աստղերի պակաս Հայլենդում նույնպես չկա, վերջերս Հայլենդի բնակիչ է դարձել նաև ազգային ժողովի նախագահը։ Քան մենք գիտենք, եթե սա Սիրուշոն է, ուրեմն սա Սիրուշոն է։ Բայց գուցե ես եմ, բայց Սիրուշոյի նկարով։ Բայց մենք ճշտում ենք դա։ Անձամբ Սիրուշոյից է։ Հայկական վիրտուալ այս տարածքում հնարավոր է հաղորդակցվել նաև բջջային հեռախոսով ու ձեռք բերել անհատական ինտերնետային հասցեր։ Խնդրեմ, սա մուտքի եւ գրանցման էջն է, որտեղ կա ռեգիստրացիա, մենք կարող ենք սա վերածել նաև հայերենի, գործում է 3 լեզվով։ Գուցե անհատական հասցե չտան, բայց ընկերների պակաս չի լինի նաև մեկ այլ հայկական սոցիալական կայքում՝ druzia.am-ում։ Մուտքի էջի վրա ամեն օր մենք դնում ենք նոր աֆորիզմ։ Սեփական կարծիք ունենալ կարելի է միայն այն դեպքում, երբ գիտես, թե ոնց այն ներքես։ Ընկերական այս կայքում նույնպես հաղորդակցվելու բոլոր հնարավորությունները կան։ Ամեն օր 15,000 մասնակիցներից օնլայն է գոնը 2,000-ը։ Ինչպես յուրաքանչյուր սոցիալական կայքի նպատակ իմաստը, դա մարդկանց տալ եւս մի հնարավորություն հաղորդակցվելու, շփվելու առանց ոչ մի ինչ որ հետին մտքերի։ Ծառայությունները կայքում անվճար են, ավելին կա նաև վիրտուալ գումարներ շահելու հնարավորություն, միայն թե դրանք կարող եք ծախսել միայն վիրտուալ նվերների վրա։ Անպարկեշտ պատկեր կամ ուրիշի լուսանկար դնելն արգելված է, առնվազն 15 մասնակցի համաձայնությունից հետո միայն կհաստատվի ներբեռնված լուսանկարը։ Տաքարյուն երիտասարդների համար հաճախ վիրտուալը դառնում է իրական, այսպես կոչված ռազմբորկաների պակաս վիրտուալ շփումներից հետո չի լինում։ Մասնագետներն ամեն դեպքում հուշում են, սոցիալական ցանցերը խաղալիք չեն, այլ հաղորդակցման միջոց։ Սոցիալական ցանցերում գրանցումը գրեթե բոլոր կայքերի համար նույնն է։ Դրա համար անհրաժեշտ է ունենալ էլեկտրոնային հասցե, ապա արդեն կայքի էջում սեղմել գրանցման էջը, լրացնել ձեր տվյալները։ Ձեր իմեյլին կստանա գրանցումը հաստատող նամակ, այն ընթերցելուց և հաստատելուց հետո դուք արդեն ցանցի լիիրապ անդամ եք։ Ոչ պակաս շփվող ու ինտերակտիվ չեն նաև մեր բլոգերները։ Բլոգ համայնքն ամենամտահոգն է ու տեղեկացվածը։ Թե ինչ են մտածել ու խորհել հայրենի բլոգերները գիժ մարտյան օրերին, առանձնացրել է բլոգագետ Արթուր Պապյանը։ Հայկական բլոգերում այս շաբաթ առատային թվերը 7-րդ կետը են բլոգի հրապարակած տվյալով, անցած տարի Հայաստանում միջին ամսական աշխատավարձը կազմել է 102,000 դրամ, պաշտոնապես գրանցված գործազրկության մակարդակը մոտ 7%, շեշտակի 38%-ով նվազել է ավտոմեքենաների առևտրի ծավալը, 36%-ով էլ շինարարությանը։ Փոխարենը շարունակել է աճել Հայաստան ժամանող զբոսաշրջիկների քանակը, անցած տարի 575,000-ից ավելի զբոսաշրջիկ է եկել Երևան, ենթադրաբար Արարատը, Գառնի Գեղարդն ու Ծիծեռնակաբերդը տեսնելու։